Փետրվարի 10-ին ժամը 13:30-ին, իրացնելով օպերատիվ տվյալները, Պարոնյան փողոցից խարդախության կասկածանքով ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչություն բերման ենթարկվեց 1959 թվականին ծնված Պողոս Խաչատրյանը։ Դեռևս հունվար ամսից օպերատիվ տեղեկություններ են ստացվել այն մասին, որ ոմն Պողոս քաղաքացիներից վստահությունը չարաշահելու միջոցով գումարներ է վերցնում նրանց որդիների զինծառայության հարցերը իբր կարգավորելու համար։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ Պողոսը հայտնաբերվել եւ բերման է ենթարկվել քրեական հետախուզության գլխավոր վարչություն, որտեղ պարզվել է, որ Պողոսը հանդիսանում է Պողոս Խաչատրյանը։ Պողոս Խաչատրյանը տեսախցիկի առջև անկաշկանդ էր։ Չէր հերքում, որ քաղաքացուց վերցրել է 500 դոլար, բայց դա իրավաբանական ծառայությունների վճար էր համարում։ Ես իրան հետ ունեմ լիազորագիր, իրեն ասենք իրավաբանական աջակցություն ցուցաբերելու նպատակով։ Բարեգործական իմ կազմակերպությունը։ Հարցին, որ հասցեում է գրանցված նրա այսպես ասած բարեգործական գրասենյակը, պատասխանում է, թե ֆինանսական դժվարություններից պայմանավորված կոնկրետ հասցե չունի, իր ծառայություններից օգտվողների հետ էլ փողոցում է հանդիպում։ Այս մի տուժողի հետ օրինակ տեսնվում էր Հանրապետության հրապարակում, շատրվանների մոտ։ Քրեական հետախուզության գլխավոր վարչությունում հանդիպեցինք նաև տուժողին։ Ինքը ներկայացել է, որ ունի օֆիս, կազմակերպություն, որ զբաղվում է նախկին զինվորականներին օգնելու, վերականգնելու աշխատանքի եւ թոշակավորվելու հարցում։ Մի օր էլ խոսակցության մեջ Պողոս Խաչատրյանը տեղեկանում է, որ դեկտեմբերի 4-ին նրա որդուն զորակոչում են բանակ եւ առաջարկում էր իր օգնությունը։ Ինձ առաջարկեց, որ ես կարող եմ օգնել, որ քո տղան Երևանում ծառայի, բայց դու պետք է ինձ գումար տաս։ 500 դոլար ուզել, տվել եմ։ Դեկտեմբերի 4-ին քաղաքացու որդին զորակոչվել է բանակ։ Հասկանալով, որ Պողոս Խաչատրյանը խաբել է, նա 500 դոլարը հետ է պահանջել, բայց ապարդյուն։ Ոչ մի բան չի արել, խաբել է, սուտ ասելով, չարաշահել է, մի խոսքով վստահությունս։ Ոստիկանությունում հիմնավոր կասկածներ կան, որ կան Պողոս Խաչատրյանի իրավաբանական խորհուրդներից այլ տուժածներ եւս, որոնք կարող են դիմել ոստիկանության կենտրոնականի կամ մոտակա բաժին։